Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, բնականաբար օրենքը ունի իսկապես կարևոր նշանակություն, հանրային հնչեղություն, բայց իհարկե մենք պարոն Արտակ Մանուկյանի հեղինակային իրավունքը հատվածային թե համակարգային չենք անում, կարող ենք որոշակի ժամանակավոր հատվածով մորատորի, այսպես ասած, հայտարարել, բայց պայմանով, որ կվերադառնանք, եթե խնդիրներ կլինեն, որտեղ չենք կարող բռնանալ մարդկանց կարծիքների վրա։ Իսկ ընդհանուր առմամբ պետք է ասել, որ դա ճաշակի հարց է, ընդհանրապես գնահատականներ տալ, միշտ էլ հարցեր լինելու են, դա նորմալ է, երբ որ մերժվում են նախագծեր, հարցեր են մնում, դա նորմալ է, պետք չի դրանից, մենք ստեղ չենք եկել անձնական հարցեր լուծելու, սա օրենքը բոլորի համար է, բոլորի համար պարտադիր կատարման, բայց պետք է իմանալ, որ օրենքները պետք է լինեն կենսունակ, կենսունակ, եթե օրենքները մենք, այ ես խորհուրդ կտամ, որ եթե ինչ-որ առիթ ունենակ, նայեք թե քանի մեռած օրենքներ կան, որոնք կան, բայց չեն գործում, թող կառավարությունն էլ հանի և հասկանանք, եթե պետք է անդրադառնանք չգործող օրենքներին, դրանք հանենք շրջանառությունից, բայց բոլոր դեպքերում պետք է հասկանանք, որ օրենքի ընդունումը երևի չենք էլ հաշվել, երևի մի 60-70-80 մասնագետ այդ օրենքի քննարկման ժամանակ մասնակցում է կամ քաղաքական գործիչներ, և օրենքը ունենում է երկու մաս, մեկը ինքնուրույն պրոֆեսիոնալ բաղադրիչ, մեկը քաղաքական բաղադրիչ, ասին կարող է ինքը պրոֆեսիոնալ առումով ձեզ թվա, թե դա դասագրքային չի կամ մեթոդաբանական առումով ուժեղ չի, բայց ինքը կենսունակ լինի տվյալ փուլում, և դրանը կդնեք պոպուլիզմ, թե ոչ պոպուլիզմ, թե և այլն, դա կարևոր չի, կարևոր է այս փուլում ընկալելիություն ունենա և հիմքեր ունենա, նախադրյալներ օբյեկտիվ, որ ինքը գործի, որտեղ պետությունն էլ են վիճակում չի, որ ինքը դասական շուկայական տնտեսության վիճակում է, երբ որ միջավայրը դասական շուկայական չի, օրենքները չեն կարելի դասական ձևով գնան ազդեցության, ոնց որ դուք ասում եք 8 թե 12 ցուցակային տիպը չէ նախորդ օրենքի, ինչ որ բաներ պետք է ազատ թողես, ինչ որ բաներ կարող է այնքան դու ֆորմալացնես, որ իրա միտքը կորի և չգործի, ոնց որ ասենք միշտ սենց միտք կար, եթե լրիվ հարկերը մուծեն, այդ բիզնեսը կայանա թե չէ, հիշում եք տենց մտքեր կար, հիմա դրա գնահատականը, եթե մենք ընդունում ենք, որ հարկերը բոլորը մուծում են, պետք է հասկանանք, եղել է բիզնեսն ու փակվել են, թե չէ, դրա արդյունքում, այս հենց պատճառը այդ ձեր ասած ազդեցության գնահատականով շարժում ենք առաջից, օրենքը հստակ կենսունակ է, և բնականաբար ինձ թվում է դեմ չի լինի, այո։